Ողջունում եմ ձեզ։ Կան շատ հիվանդություններ, որոնք ըստ իրենց առանձնատկությունների նմանվում են դատավճռի։ Որպեսզի կոտրենք այդ կարծրատիպերը, այսօր կխոսենք ուրոլոգիական տարբեր խնդիրներից։ Առողջությունն է երկիր մեդիայի եթերում, ես Բժիշկ Մանուկյանն եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ հյուրընկալեցիք մեզ մոտ։ Այսօր մենք որոշեցինք զրուցել ուրոլոգիական տարբեր ակտուալ արդիական խնդիրների մասին եւ համոզված եմ շատ հեռուստադիտողներին, թե կանանց եւ թե տղամարդկանց նույնպես կհետաքրքրի հետեւել մեզ, մնացեք մեզ հետ շատ հետաքրքիր ակտուալ եւ երևի թե մի քիչ ժամանակակից մակարդակի ոճի մեջ բժշկությունն ենք այսօր մատուցելու, ինչի համար բժշկի հետ միջ եթերը զրուցում ենք, որ բժշկությունը նույնպես պետք է լինի մատչելի, պետք է լինի կարճ, ինֆորմատիվ, միանշանակ համաձայն եմ եւ կարճ ինֆորմատիվ հարցնում եմ. շականակա գեղձի խնդիրները, դրանք դատավճիռ են, 40-ից հետո վերջ պետք է միշտ բուժվել, թե ոչ։ Ժամանակին տենց միվ գոյություն ուներ, որ եթե դու ունես շականակագեղձի բորբոքում կամ պրոստատիտ կոչվածը, всё, смертный приговор, դու ընդհանրապես ելք չունես այդ ամեն ինչից։ Ես ուզում եմ ասեմ, որ պրոստատիտը ցավում է, իսկ ակամայից հիշեցի։ Պրոստա շատ պացիենտներից ենք նման արտահայտություն լսում, ես միշտ դիվաններին օրինակ եմ բերում, որ շագանակագեղձի բորբոքումը նշիկների բորբոքման պես մի բան է, որ ակտուալ է, ինքը կարող է անընդհատ կրկնվի, երբ որ դուք չպահեք ձեր չհետևեք ձեր առողջությանը, մրսեք, չհետևեք իմունիտետին ու որոշակի կանոններ առանձնացված են շագանակագեղձի համար։ Շագանակագեղձի բորբոքումը ինքը վերջնագիր չի, կարելի է հանգիստ բուժվել ու կարելի է ընդհանրապես ձերբազատվել, բուժվել եւ ձերբազատվել։ Ձերբազատվել, հա։ Քրոնիկական ներողություն պետք է այս ամեն ինչը հասկանալ, որ սա բավական պատասխանատու հարտահայտություններ են։ Ձերբազատվելը չէ, որ նույնպես կարող է լինել շատ հարաբերական, այսինքն չխմել դեղել, խմել ալկոգոլ, ինչպես միշտ նախորդ տարիներ օգտագործում են եւ պահպանել այդ միգուցե երևի խենթ կյանքի ռիթմը, թե այնուամենայնիվ որոշակի կանոնների պետք է հետեւել եւ վերաիմաստավորել կյանքը։ Դե եկեք դրա համար գնանք շագանակագեղձի բորբոքման առաջացման պատճառներին, հա։ Շագանակագեղձը փոքր կոնքում է գտնվում, օրգանը, որ առնչվում է արտաքին միջավայրի հետ սեռական ուղիներով։ Այսինքն, եթե մենք ունենանք անկանոն սեռական կյանք ու ոմն սեռավարակ կամ ոմն այլ տիպի ինֆեկցիա անցնի մեր սեռական ուղիներ, միզուղիներ, պարզ է, մենք անընդհատ կունենանք շագանակագեղձի բորբոքում։ Եվ ոչ մի բժիշկ ձեզ չի օգնի արգելիներս։ Կամ օգտագործենք ալկոհոլ, տեղային իմուն պատասխանի, այսինքն տեղային դիմադրողականությունը, ժողովրդական լեզվով ասած, ընկնի, մենք նորից կունենանք շագանակագեղձի բորբոքումը։ Շագանակագեղձի բորբոքումից խուսափելու համար ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ, թե սեռական կյանքը, թե ալկոհոլի ալկոհոլի օգտագործումը, չնայած Եվրոպայի ուրոլոգներ ասացեցին, մի հատ գեղեցիկ արտահայտություն ունի, եթե դուք ուզում եք չունենաք շագանակագեղձի քաղցկեղ, պետք է տղամարդը ամսական 21 անգամ մինիմում ունենա սերմնաժայթքում։ Որովհետև մենք շագանակագեղձի բորբոքման տեսակ ունենք, որը կոչվում է կանգային շագանակագեղձի բորբոքում, կանգային պրոստատիտ, որը առաջանում է հակառակը, շագանակագեղձը չօգտագործելու, այսինքն սեռական կյանք չվարելու հետևանքով։ Շատ հետաքրքիր է իսկապես, այնուամենայնիվ որոշակի փիլիսոփայական կողմից մոտենամ, չէ՞ որ մենք որոշակի ձևով հասկանում ենք, որ տարբեր հիվանդություններ, երբ որ իհարկե են գալիս որոշակի տարիքից այն, դա արդեն որոշակի ինդիկատոր է, կարելի ասել, որ ծերանում ենք, այո, օրգանիզմը իր առաջվանը չի եւ այլ եւ այլ։ Երևի թե ես ճիշտ եմ, այո։ Հա, 40 տարեկանից բարձր բոլոր տղամարդկանց խորհրդատրվում տարին 1 անգամ անցնել շագանակագեղձի սկրինինգային հետազոտություններ։ Ինչա ինքը ներառում։ Սոնոգրաֆիկ հետազոտություն եւ PSA-ի հանձնում։ PSA-ը պրոստատ սպეციფიկ անտիգենը մարկեր է, ոնց լակմուսի թուղթ է, նյութ է, արյան մեջ, որ ցույց է տալիս, դու ունես շագանակագեղձում խնդիր, թե՞ չէ։ Ու շատ ժամանակ թույլ է տալիս հայտնաբերել նույն շագանակագեղձի քաղցկեղը սաղմնային վիճակում ու վերացնել հիվանդությունը բավականին արդյունավետ, որովհետև շագանակագեղձի քաղցկեղը ինքի քիչ քաղցկեղների տեսակից է, որ 100% անց բուժման կարելի է բուժմանը տրվում վաղ շրջանում հայտնաբերվելու պարագայում։ սոնոգրաֆիկ հետազոտությունները ցույց կտան մեր մոտ տղամարդու մոտ ադենոմա կա, որը մեր սիրելի պրոֆեսորներից մեկ ասում էր 100% տղամարդիկ ադենոմա ունեն, 80%-ի մոտ էլ խնդիրներ է առաջացնում այդ ադենոման։ Դրա համար սոնոգրաֆիա, PSA հետազոտություն տարին գոնե մեկ անգամ յուրաքանչյուր տղամարդ
ճիշտ կլինի, որ անցնի։ Եվ պետք է ձեր փազատվել այդ մտքից, որը շատ ընդունված է մեր տղամարդկանց մոտ, չգնամ, չստուգվեմ, մի բան հանկարծ չհայտնաբերեն, ոչ հարգի լինելս, իհարկե մի օր դա հայտնաբերելու են, եթե իհարկե կա ավելի լավ վաղ շրջանում, եւ որպեսզի խնդիրներ չլինեն, մենք նաեւ խոսենք անպտղությունից, գիտեմ, որ դուք ավելի մասնագիտացված եք այս թեմայի շուրջ, անպտղության հետ կապված Հայաստանում իսկապես պետք է ավելի ուշադիր լինել, քան որ մեր համար շատ ստրատեգիական նշանակություն ունի ռեպրոդուկցիան, մի քանի խոսք շագանակագեղձ եւ անպտղություն, եթե կա կապ։ Կապը հստակ կա շագանակագեղձի բորբոքման եւ անպտղության, բայց ուզում եմ ասենք ասեմ, որ եթե կա շագանակագեղձի բորբոքում ու կա, դուք երեխա չեք ունենում, դա չի նշանակում, որ ձեր խնդիրը գալիս է շագանակագեղձի բորբոքումից։ Մարդիկ կան, մի քանի տարի շագանակագեղձի բորբոքում են բուժում, անտեսելով շատ խնդիրներ, որոնք ռեալ ունեն։ Ինչ վերաբերվում անպտղությանը, եթե 70-ականների դասագիրք ենք բացում, տղամարդու գործոնը ընդեղ 25%, այսինքն 75%-ում կանայք են, որ երեխա չի ստացվում, 25%-ում տղամարդիկ։ Հիմա այդ ցուցանիշը մոտենում է 50%-ին, այսինքն տղամարդկային գործոնով պայմանավորված անպտղությունը չափազանց շատ է։ Ու առաջին տեղում ոչ թե հենց շագանակագեղձի բորբոքումն է, առաջին տեղում դա հորմոնալ խնդիրներն են, վարիկոցելեն կոչված հիվանդությունն է, բայց շագանակագեղձի բորբոքումը նույնպես իր ուրույն տեղը ունի, որովհետև սեռական ուղիների իզոլացված բորբոքում, որպես այդպեսին չկա, դասակարգումն էլ է փոխվել, կա ստորին և վերին միզուղիների բորբոքում։ Մենք չենք կարող առանձնացնել որևէ օրգան, ասենք, այս սրա բորբոքումը, սրա բորբոքումը չկա։ Բորբոքում ենք սաղովի։ Այո, այո, եւ ուրոլոգիան իսկապես շատ հետաքրքիր է։ Իդեպ մեր հավելվածում Հասմիկը հիմա կներկայացնի մանրամասնություններ, ողջույն Հասմիկ։ Բարև ձեզ։ Ինչ է ուրոլոգիան, դա հետաքրքիր գիտություն է։ Ես ինստիտուտի ժամանակ հիշում եմ, սակայն ավելի հիմա հետաքրքիր կպատմի Հասմիկը։ Սիրով։ Բժշկական ոլորտում ուրոլոգիան ուղղված է պահպանելու տղամարդկանց եւ իհարկե որոշ դեպքերում նաեւ կանանց առողջությունը։ Տղամարդկանց շրջանում առկա են մի շարք ուրոլոգիական խնդիրներ, որոնց մասին ավելի մանրամասն քիչ անց։ Շագանակագեղձի բարորակ հիպերպլազիա։ Հիվանդության ժամանակ մեծանում է շագանակագեղձը։ Առավել հաճախ առաջանում է 40 տարեկանից բարձր տղամարդկանց շրջանում։ Վաղ փուլերում հնարավոր է դեղորայքային բուժում։ Հիվանդության ախտանիշները կախված են օրգանի մեծացման աստիճանից։ Վաղ փուլերում դրանք կրում են մեղմ բնույթ, միզուղիների վարակներ։ Հիվանդության առաջացման պատճառը մեծ մասամբ վիրուսներն ու բակտերիաներն են, որոնք ներթափանցելով միզուղիներ առաջացնում են բորբոքային երևույթներ։ Հիվանդները հաճախ ունենում են այրոցի զգացողություն, քարեր երիկամներում և միզածորանում։ Հիվանդությունը առավել տարածված է տղամարդկանց շրջանում։ Երիկամներում և միզուղիների այլ հատվածներում առաջացող քարերը աղերի և հանքանյութերի պին նստվածքներ են։ Ուտակված քարերը կարող են տեղաշարժվել երիկամներից միզապարկ և հեռանալ օրգանիզմից։ Հիվանդության ժամանակ քարերը կարող են խաթարել մեզի արտահոսքը և առաջացնել սաստիկ ցավեր։ Անմիզապահություն բնութագրվում է միզապարկի վերահսկողության կորստով, ինչը հանգեցնում է մեզի արտահոսքի։ Տվյալ երևույթը անհարմարություն է պատճառում հիվանդներին, քանի որ կարող է տեղի ունենալ ցանկացած պահի։ Անմիզապահությունը կարող է պայմանավորված լինել շաքարային դիաբետով, ինֆեկցիաներով, հիպերակտիվ միզապարկով և այլն։ Արական սեռի ներկայացուցիչները շատ ավելի դժվար են դիմում բժշկի, հատկապես վերոնշյալ խնդիրների առկայության դեպքում, սակայն կարծում եմ, որ պետք է մի կողմ թողնել բոլոր վախերը, կաշկանդող մտքերը և գիտակցել, որ առողջությունից կարևոր չկա ոչինչ։ Շատ շնորհակալություն, իսկապես շատ ճիշտ ինֆորմացիա է, վերջերս ումսոմնասիրություն կա, որ կանայց կանանց հորդորով բազմաթիվ տղամարդիկ դիմում են բժշկի, և հուսով եմ մեր հաղորդումը նույնպես իսկապես մոտիվացնում է գնալ բժշկի, մնացեք մեզ հետ, մի փոքր անց կվերադառնանք։ Կրկին տաղավարում ենք և շարունակում ենք բժշկության մասին հետաքրքիր զրույցները և նաև զրուցենք Վահանաձև գեղձի մասին։ Գիտեմ, որ կանանց մոտ Վահանաձև գեղձը շատ կարևոր, ֆունդամենտալ, այսպես ասած, օրգան է տղամարդկանց մոտ, ինչպես է։ Տղամարդկանց մոտ նույնպես շատ կարևոր օրգան է Վահանաձև գեղձը, ու մենք էնդոկրինոլոգների հետ համատեղ, ոչ ես, իհարկե բժշկ էնդոկրինոլոգների հետ համատեղ բազմաթիվ հիվանդներ ունենք, որ հենց նույն անպտղության թեմաներով մարդիկ բուժումներ են ստանում, կամ ցերական ցանկության բացակայության հետ կապված, կամ էրեկցիայի հետ կապված խնդիրներ, մենք հայտնաբերում ենք, որ Վահանաձև գեղձի հետ խնդիրներ ունենք, հիմնականում հիպերթիրեոզի, հիպոթիրեոզի հետ կապված խնդիրներ են հայտնաբերվում, ու շատ հետաքրքրական է, որ շատ խնդիրներ հենց Վահանաձև գեղձի խնդիրները լուծելուց դրիվ վերանում են, ու միֆեր կա, երբ որ Վահանաձև գեղձի հետ կապված, երբ որ մարդկանց ասում են, որ
պետքա ֆունկցիոն բիոպսիա արվի, որ մարդիկ մտածում են քաղցկեղը էլի ավելի կտարածվի, կամ եթե այնտեղ քաղցկեղ կա կտարածվի, նման բան չկա, վահանաձև գեղձը կարևոր օրգան է։ Հայաստանը դասվում է այն երկրների շարքին, որոնց համարում են ծերացող երկիր։ Դա նշանակում է, որ ոչ աշխատունակ բնակչության քանակը շուտով հավասարվելու է աշխատունակ ազգաբնակչությանը։ Աշխատունակ բնակչությունը փաստացի համարվում է նյութական արժեք։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով տարեկան սիրտ անոթային հիվանդություններից երկրագնդի վրա մահանում են 17 միլիոն մարդ։ Այո, դուք ճիշտ լսեցիք, 17 միլիոն մարդ մահանում են տարեկան միայն սիրտ անոթային հիվանդություններից։ Անադառնալով հայաստանյան վիճակագրությանը, աշխատունակ բնակչության մոտ գերակշռող դեպքերում աղետը վրա է հասնում հիմնական մի պատճառից՝ դա թրոմբոզն է։ Եթե խոսենք հասկանալի լեզվով, սիրտը մկան է, որը մշտապես մարզման կարիք ունի։ Բոլոր այն դեպքերում, երբ սիրտը կորցնում է մարզական վիճակը, վաղ թե ուշ հանգում են սրտային խնդիրներին։ Ավելնորդ քաշ, շաքարային դիաբետ, ոչ ակտիվ կյանք, վարվելակերպը, ստրեսային իրավիճակները, ծխախոտը եւ այլն, այդ բոլորը հանդիսանում են սրտի թշնամիները։ Կրկին առողջության ժամն է Երկիր մեդիայի եթերում, ես Բժիշկ Մանուկյանն եմ, զրուցում ենք ուրոլոգական տարբեր թեմաների շուրջ, ի դեպ սննդակարգ շատ կարևոր նախապայմանը, որպեսի պացիենտը պահպանի որոշակի սննդակարգ, շականակագեղձի բորբոքումից հետո, բուժվելուց հետո ենթադրաբար նույնպես սննդակարգը կարևոր է, այո։ Եկեք չառանձնացնենք միայն շականակագեղձը, Բժիշկ Մանուկյան, եկեք առանձնացնենք ընդհանուր տղամարդու առողջության համար ինչն է կարևոր։ Շատ կարևոր է մսի եւ բանջարեղենի օգտագործումը, որովհետեւ սպիտակուցները եւ գլիչատկան, որ մենք ստանում ենք նշված սննդամթերքներից, շատ կարևոր է ընդհանուր օրգանիզմի ֆունկցիոնալի համար։ Հետո անպտղության պարագաներում շատ մեծ դեր ունի եւ էրեկցիայի խանգարման եւ անպտղության պարագան մեծ դեր ունի ավելորդ քաշը ճարպակալումը։ Հիմնականում տղամարդիկ ովքեր ունեն ճարպակալում, առաջին նախադասությունը, որ լսում են, դա ավելորդ քաշի վերացումն է, ու ճիշտ սննդակարգը այդտեղ շատ կարևոր է։ Եվ դրա հետ շատ կարևոր նաեւ, եթե հակացություններ չկան, ֆիզիկական լարվածության վարժությունները, դրանք իրանց մեջ ներառում են ոչ միայն կարդիովարժությունը, որ ասում են, այլ նաև ուժային վարժությունները, որոնք նպաստում են տեստոստերոնի սինթեզին։ Սիրելի տղամարդիկ, եւ ներեգություն, ես անգամ գիտեմ, որ ուժայինն էլ իսկապես պետք է լինի համակարգված, եւ միայն բիցեպս եւ տրիցեպս, որը շատ սիրում են մեր տղամարդիկ պարապելով, իհարկե հնարավոր չի, որտեղ այդ ձեր ասած ֆերմենտները նաեւ գոյանում են, երբ որ ոտքի մկանն է աշխատում եւ այլն եւ այլն։ Ոտքի ազդրի մկանների վարժություններն են շատ կարեւոր տեստոստերոնի սինթեզի մեջ, եւ ընդհանուր առմամբ սպորտային ապրելակերպը, եթե տղամարդիկ ասում են, ինչ անեմ, որ մինչեւ 80 տարեկան տղամարդկությունս մնա տղամարդկություն, սպորտով զբաղվել, ճիշտ ծնվել, քաղցել նամանավան շաքարը սահմանափակել կամ հանել, ծխելը թարգել, ծխելը այլևս մոդայիկ չէ։ Այո։ Երիտասարդների շրջանում շատ լավ միտում եմ տեսնում, մեծամասամբ երիտասարդ տղաները, ովքեր այցելում են ինձ, ծխող չեն։ Վերջերս ներեգություն վերադարձել եմ արտասահմանից եւ այսպիսի իրավիճակ հանդիպեցի, երկու հայազգի հայրենակիցի հետ հանդիպեցի եւ առաջին բառը երկուսն էլ ծխող էին, որ իրանք տեսան իրար, որտեղ այստեղ ծխելու զոնան եւ այլ եւ այլ, այսինքն այդ ծխողները մի փոքր առանձնանում են սոցիումից, այդ community-ից, որպես այդպեսին, եւ դառնում են մի փոքր այլ տիպի անդամներ, չեմ ուզում վատաբանեմ, եւ իսկապես դա մոդայիկ չէ, եւ իսկապես դա արդեն տրենդ չէ, այսպես ասած։ Միանշանակ, ու նույնպես անպատկությամբ հիվանդներին առաջի հերթին ասում, ծխելը թարգում ենք, առողջ ծնվում ենք, ու միջով 80 տարեկան էլ տղամարդկությունը կմնա տղամարդկություն, եթե ավտոբուսի տակ չընկնես։ Այո, շատ կարևոր նախապայման է իսկապես հետևել առողջ գիտակցությանը եւ իհարկե սննդակարգ որպես այդպեսին, սակայն մենք պետք է հասկանանք, դու շատ մեր հեռուստատեսողներ անամփեր սպասում էին ալկոգոլի մասին բան չասես, բայց ոչ հարգելինես, դա արդեն աքսիոմա է, ալկոգոլը պետք է լինի շատ խիստ չափավոր։ Եթե կարելի մի քանի խոսք ալկոգոլի չափը, ինչ որտեղ այդ չափը։
Նայած ով ինչա սիրում, եթե դուք սիրում եք գինի, դա թող լինի երեկոյի ընթացքում 1, մաքսիմում 2 բաժակ գինի, եթե սիրում եք օղի, 2-3 բաժակ օղի, այստեղ կարևորը չափը չանցնել, հա, չափը չանցնել, ամեն օրվա մասին չի խոսքը, հայկական առիթից առիթ, եթե առիթը ամեն օր չի, եւ այստեղ շատ կարևոր է շեշտել, որ ալկոհոլիզմի ճանապարհը շատ նենգ է եւ շատ հեշտ է անցնել սովորական 1-2 բաժակի, հապուսիկ, հա, ու շատ հեշտ է դառնալ ալկոհոլամոլ, դրա համար ալկոհոլ քանակը պետք է սահմանափակ լինի, նաև պետք է սահմանափակենք, կներեք արդից օգտվեմ խոսեմ, թրենդ կա, որ ամբողջ մեր ազգի ինտերնետ տիրույթում տիրում է, որ թմրանյութերի տեսակներ կան, որոնք կարելի է կիրառել, իրանք օգտակար են, սիգարետից էլ անվնաս են, ուղղակի չեք ուզում, ոչ, դա այդպես չէ, նույն մարիխուանայի կիրառումը տղամարդու առողջության վրա, հետագա պատխաբերության վրա, ահա որ բացասական ազդեցություն է թողում, ու եթե կան նման արտահայտությունը, հիշեք, որ դրանք ստի մտածածին են, այո, մտածածին են, եթե վնասակար չլինեն, ինձ թվում է արգելված չէր լինի, գումարներ են աշխատում դրանք միլիոնավոր, թմրանյութի մասին մենք առանձին հաղորդում պատրաստենք, եւ սննդակարգ այս պարագայում հասմիկը պատրաստել է եւս տեսանյութ, խնդրեմ հասմիկ։ Բազմաթիվ ուրոլոգիական հիվանդությունների դեղորայքային բուժումն անարդյունավետ է, եթե չկա պատշաճ սննդակարգ։ Միզասեռական համակարգի ցանկացած հիվանդության դեպքում անհրաժեշտ է հնարավորինս շատ ջուր օգտագործել։ Այն նպաստում է ամբողջ համակարգի ակտիվացմանը, ավելացնում է երիկամների ծառաբեռնվածությունը, ստիպելով նրանց աշխատել, մաքրել միզուղիները եւ նվազեցնում օրգանիզմում առկա տոքսինների քանակը։ Կալցիումով հարուստ սննդի կաթնամթերքի չափից ավելի օգտագործումը կարող է նպաստել երիկամների եւ միզապարկի քարերի առաջացմանը։ Հետևաբար միզակարային հիվանդության դեպքում կաթնամթերքը գրեթե ամբողջությամբ պետք է բացառել սննդակարգից։ Պետք է նվազեցնել մսի օգտագործումը։ Թթվային մթերքները գրգռում են լորձաթաղանթները, որոնք ամենից հաճախ են տուժում միզասեռական համակարգի վարակիչ հիվանդությունների առկայության դեպքում։ Ցիտրուսային մրգերը, թթու կաղամբը, մաղադանոսը պետք է բացառվեն սննդակարգից պիելոնեֆրիտի կամ ցիստիտի առկայության դեպքում։ Միզասեռական համակարգի օրգանների վրա գրգռիչ ազդեցություն ունի նաև կծու և յուղոց սննդամթերքները։ Ուրոլոգիական հիվանդությունների դեպքում խորհուրդ է տրվում սահմանափակել աղի քանակը։ Աղի չարաշահումը խոչընդոտում է օրգանիզմից հեղուկի դուրսբերմանը և ծանրաբեռնում երիկամների աշխատանքը։ Միզասեռական համակարգի օրգանների աշխատանքը կարգավորելու համար անհրաժեշտ է օգտագործել վիտամիններ A և B6։ Դդմի և գազարի մեջ պարունակվող վիտամին A-ն օգնում է բարելավել երիկամների և միզապարկի աշխատանքը։ Վիտամին B6-ով հարուստ և հակաօքսիդանտ ազդեցություն ունեցող ընկույզը, լոլիկը, սպանախը և կաղամբը նվազեցնում են օքսալատների կոնցենտրացիան արյան մեջ, ինչպես նաև կանխում երիկամների և միզապարկի քարերի առաջացումը։ Եթե բուժման ընթացքում պետք է օգտագործել միզամուխ տեղամիջոցներ, ապա սննդակարգում ցանկալի է ավելացնել կալիումով հարուստ մթերքներ, ինչպիսիք են եփված կարտոֆիլը, չամիչը, սալորաչիրը, ծիրանիչիրը։ Ոչ պակաս կարևոր է օրական սննդի քանակի վերահսկումը։ Այն անհրաժեշտ է բաժանել 5-ից 6 մասի եւ ընդունել պարբերաբար։ Այդ միջոցով դուք ոչ միայն չեք ծանրաբեռնի օրգանիզմը, այլ նաեւ կօգնեք նրան շուտ ապաքինվել։ Այո, ինֆորմատիվ էր, սակայն ավելի մեծ քանակի ինֆորմացիա մին փոքր անց։ Բժշկի որակավորումը շատ կարևոր է, սակայն բժշկությունը եւ տեխնոլոգիաները խիստ խելահեղ տեմպերով զարգանում են եւ շատ փոքր կապակցված են իրար հետ։ Միզակարային հիվանդությունը դա ամբողջ աշխարհում ազգաբնակչության է բնորոշ, հանդիպում է մոտ 1000 բնակչից մեկի մոտ։ Միզակարային հիվանդության բուժման մեթոդներից համարվում են հեռահարկարը բշրումը, էնդոսկոպիկ վիրահատությունները, որի մեջ մտնում են միջմաշկային նեֆրոլիտոտրիպսիան, այսինքն դա այն մեթոդն է, որտեղ երիկամի բաժակ ավազանային համակարգում դեպի մուտք մենք գործում ենք գոտկային շրջանով, պունկցիայի միջոցով, եւ միզածորանի քարերի դեպքում էնդոսկոպիկ ուրետերորենոսկոպի օգնությամբ, այսինքն դեպի միզուկով բարձանում ենք դեպի միզածորանով դեպի քար, եւ մյուս մեթոդներից համարվում են լապարոսկոպիկ մեթոդը, ինչպես նաեւ հնացած մեթոդը բաց վիրահատությունները։ Կուզենամ խոսել էնդոսկոպիկ վիրահատությունների մասին, երկու մեթոդների՝ միջմաշկային նեֆրոլիտոտրիպսիա եւ էնդոսկոպիկ մյուս մեթոդը՝ ուրետերորենոսկոպիկ վիրահատությունները։
այդ գործիքների օգտությամբ մենք կարողանում ենք մուտք գործել դեպի երիկամի եւ ավազանի քար, հասնում ենք քարի մոտ եւ կախված թե տվյալ բուժ կենտրոնը ինչ հագեցվածությունի քարակոտրման հետեւյալ տարբերակները կան. Ուլտրաձայնային քարապշրում, պնևմատիկ քարապշրում եւ լազերային մեթոդով։ Այսինքն երեք մեթոդն էլ արդի ուրալոգիայում ներկայումս օգտագործվում է, բայց ժամանակակից ուրալոգիայում ավելի շատ տալիս ենք նախապատվությունը, որը որ քիչ տրավմայի է ենթարկում։ Ընդհանուր հաշվով այդ բոլոր երեք մեթոդները քարապշրումը բերում է քարի մանրացմանը, փոշիացմանը եւ քարի դուրսբերմանը։ Նախ կախված թե որ բուժ կենտրոնում ինչ վիրահատության, ինչ միջամտությունը իրականացրել է, կապված է գործիքների հագեցվածությունը, ինչպես նաև վիրահատող բժշկի հմտությունը։ Ներեգությունը իսկ արդյոք կլինիկական իրավիճակը նույնպես կարևոր է, այսինքն ոչ բոլոր դեպքերում կարելի է օգտագործել տվյալ մեթոդը, դա որոշակի տարբերություններ միգուցե կան։ Մենք հաշվի ենք առնում նախ հիվանդի ընդհանուր վիճակը, միզակարային հիվանդության բնույթը, կապված վիրահատության ինչ մեթոդ ենք ընտրում, դա կապված է քարի տեղակայումը, քարի չափսը եւ ախտանիշները։ Եթե քարերը փոքր չափս են, այսինքն մենք քարերը չափում ենք 5 մինչեւ 5 մմ-անոց, 5-ից 10, 10-ից 20, 20 եւ ավել մմ-անոց դրամաչափի քարեր, մեծ քարերի դեպքում, երիկամի քարերի դեպքում ավելի շատ օգտագործվում է էնդոսկոպիկ մեթոդներից միջմաշկային նեֆրոլիտոտրիպսիան, որի օգնությամբ մենք կարողանում ենք ստանալ հիվանդի մոտ լրիվ քարի դուրսբերում, stone free, այդ դա կոչվում է stone free։ Իսկ փոքր քարերի դեպքում ըստ տեղակայումից միզածորանի վերին, միջին, ստորին երրորդական է օգտագործումը եւ հեռարքարափշրումը եւ էնդոսկոպիկ մեթոդներից ուրետրորենոսկոպիկ նեֆրոլիտոտրիպսիան։ Ի համեմատություն հեռարքարափշրման էնդոսկոպիկ ուրետրորենոսկոպիկ միջամտությունը համարվում է ավելի արդյունավետ այն դեպքում, որովհետև քարի լրիվ դուրսբերում է լինում միամոմենտ եւ հետ վիրահատական շրջանը հիմնականում հիվանդները 1 օր են պարկում հիվանդանոցում, դուրս գրվում հաջորդ օրը։ Կան նաեւ այնպիսի տարբերակներ, որ նախընտրում են հեռար քարապշրումը, որովհետև դա էլ ոչ, այսպես ասած, առանց կտրվածքի վիրահատություն է։ Եվ եթե կարելի է եւս մեկ հարց, մեր այս սարքավորումների օգտագործումը, կիրառությունը վերաբերվում է միայն միզակարային հիվանդությունների համար, արդյոք դա կարելի է օգտագործել այլ լեղակարային մասնավորապես հիվանդությունների դեպքում։ Նշեմ, որ լեղակարային հիվանդությունը լեղակարային հիվանդության ժամանակ չի օգտագործում նման մեթոդներ, լեղակարային հիվանդությունը բուժվում է միայն վիրահատական մեթոդով, լեղապարկի հեռացումով։ Տարբեր մեթոդներ կան, որը կխոսի նաև ընդհանուր վիրաբույժը։ Այսինքն, երբ որ լեղակարային հիվանդությունների ժամանակ քարը որպես այդպեսին գտնվում է լեղածորանում, մեծ հաշվով այսպիսի սարքավորումներ օգտագործել հնարավոր չէ։ Այդ դեպքում պետք է կատարել լապարոսկոպիկ կամ բաց վիրահատություն, այո։ Այո։ Եվ եթե կարելի է մի քանի խոսք ժամանակակից սարքավորումների, որպես այդպեսին կարևորությունը, ինչպես մենք նշեցինք, հին ժամանակներում առանց այդ սարքավորումների վիրատությունները կատարվում էին բաց եղանակով, եւ բնականաբար ինչ այստեղ մենք ունենք, մենք ինչ թերություններ, եթե կարելի է ասել։ Բաց վիրահատությամբ իրականացվող վիրահատությունները ավելի տրավմատիկ էին, եւ հետ վիրահատական շրջանը, բարդությունները հնարավոր է ավելի շատ լինել։ Բայց ամեն դեպքում ստացվում էր, որ հիվանդին օգնում են, քար հեռացվում է։ Ներկա արդի ուրալոգիայում, ժամանակակից ուրալոգիայում մեթոդները փոխվել են։ Էնդոուրալոգիայի զարգացումը բերել է նրան, որ մենք կամ փոքր կտրվածք, օրինակ միջմաշկային նեֆրասկոպիայի ժամանակ, կամ առանց կտրվածքի էնդոսկոպիկ եղանակով ուրետրորենոսկոպիկ մեթոդով մենք հաստում ենք նրան, որ հիվանդը ազատվում է քարից և չենք ունենում հետագա բարդություններ։ Գաղտնիք չէ, որ տեխնոլոգիաները բժշկության մեջ շատ արագ են զարգանում, և դա զարմանալի չէ իմ կարծիքով։ Կա գերնպատակ ապահովել մեր պացիենտի համար առավել արդյունավետ և որակյալ բուժում կարճ ժամանակահատվածում։ Էնդոսկոպիկ եղանակը կոնտակտային քարակփշրման եղանակում հանդիսանում է այն ռեգիոնում, որտեղ գտնվում է Հայաստանը, որն է էնդեմիկ օջախ
քարագոյացման համար չափազանց կարևոր։ Ապահովում ենք մաքսիմալ որակ էնդոսկոպիկ տեխնոլոգիաների կիրառմամբ։ Պետք է սակայն նշել մի փաստ։ Շատ ժամանակ հանդիպում ենք մի իրավիճակ, երբ որոշ կենտրոններում, որտեղ այդ տեխնոլոգիաները չկան, մեզ փորձում են հիմնավորել, որ նույն արդյունավետությունը եւ նույն որակը կարելի է ստանալ տրադիցիոն եղանակով առանց էնդոսկոպիայի կիրառմամբ։ Բացառիկ դեպքերում իսկապես դա հնարավոր է։ Իշնորիվ նրան, որ մենք ունենք փորձառու մասնագետներ։ Սակայն, որպես կանոն, էնդոսկոպիկ եղանակը եւ ընդհանրապես արդիական տեխնոլոգիաները օժտված են մի հարմարավետ եւ արդյունավետ ֆակտորով, որը հանդիսանում է ապահովել բարձր որակ մինիմալ ինվազիվ եղանակների կիրառմամբ։ Կան իհարկե նաեւ կենտրոններ, որտեղ հակառակ վիճակն է։ Ունեն լավագույն սարքավորումներ, սակայն չունեն այնպիսի փորձառու մասնակիցներ, որոնք կարող են այդ սարքավորումներով գրակետ եւ որակյալ աշխատել։ Նույն էնդոսկոպիկ կամ լապարոսկոպիկ եղանակը փորձառու մասնագետի ձեռքերում կարող է մեզ բերել մի վիճակի, երբ որ մենք կարող ենք հեռացնել ուռուցքը էնդոսկոպիկ կամ լապարոսկոպիկ եղանակով։ Իսկ այն մասնագետը, որը ցավոք սրտի չի կիրառում այդ տեխնոլոգիային լիարժեք եղանակով եւ լիարժեք ձևով, նա մեզ կհամոզի, որ էնդոսկոպիկ կամ լապարոսկոպիկ եղանակով այդ ուռուցքը հեռացնել հնարավոր չի։ Հետևաբար ցանկանում եմ մեկ անգամ եւս նշել, որ տեխնոլոգիական այս մրցավազքում շատ կարեւոր է ապահովել ինչպես սարքերի, արդիական սարքերի առկայությունը ժամանակակից կենտրոններում, նաեւ փորձառու բանիմաց վերապատրաստված մասնագետների առկայությունը, որոնք կարող են այդ սարքավորումները լիարժեք եւ բավարար օգտագործել, կիրառել իշա մեր պացիենտներին։ Կրկին տաղավարում ենք չարաբաստիկ հիվանդությունների մասին ենք զրուցում, սակայն այս պարագայում այդ չարաբաստիկը բուժվում է արդյոք ցիստիտը։ Միանշանակ բուժվում է, ինչպես խոսեցինք, պրոստատիտից դա տղամարդկանց նիդուգն է, ցիստիտը կանանց։ Ու շատ կարևոր է հասկանալ, որ պետք է գրագետ մոտենալ ցիստիտին։ Կանայք պետք է հենց առաջին էպիզոդը, երբ որ իրենց մոտ միզուղիների բորբոքում կա, չգնան մոտակա դեղատունը, իրենց սիրելի դեղատան աշխատակցին խնդրեն ցիստիտի դեղ։ Հաճախամիզության դեմ դեղ։ Հաճախամիզության, ցավ միզարձակման ժամանակ, նույնիսկ արյան հետքեր, ու մարդիկ դիմում են դեղատուն, ասում են, ինձ մի հատ ցիստիտի դեղ տուր, սիրելիներ, ցիստիտի դեղ, միզուղիների բորբոքման դեղ չկա։ Այսինքն մենք բորբոքումը բուժում ենք իր պատճառը հետևանքային կապը տեսնելով։ Եթե մենք հետևանքը չենք բուժում, մենք բուժում ենք պատճառը։ Եթե մենք հետևանքը բուժենք, ցավազրկող խմենք, ջուր շատ խմենք, 6 ժամ դիմանանք։ Ու պետք է այցելել բժիշկ ուրոլոգի, պետք է անցնել համապատասխան հետազոտություններ ու ախտորոշել հստակ ցիստիտ ցիստիտը, որովհետև ցիստիտան նման սիմպտոմներ շատ հիվանդություններ ունեն։ Շատ կարևոր է, որ ցիստիտը տարբերակել այլ հիվանդություններից, քանի որ ցիստիտան նման սիմպտոմներ առաջացնում են շատ հիվանդություններ։ Մենք հետազոտություն ունենք Ռուսաստանի Դաշնությունում արված, 87 պացիենտից 65-ը ունեն ցիստիտի սիմպտոմատիկա, 65-ի մոտ էլ մենք գտել ենք միզապարկի լեյկոպլակիա, նախաքաղցկեղային վիճակը, որը շատարակ լազերային միջամտությամբ վերացվել է։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի մարդիկ հետազոտվեն, գոնե մեզի բակտերիոլոգիական քննությունը հանձնեն։ Իսկ եթե դուք չեք ուզում այցելել բժշկի, գոնե մեզի բակտերիոլոգիական քննություն հանձնեք, դիմեք դեղատան աշխատողին, թող թեկուզ հակաբիոտիկը ձեզ նշանակի այս անալիզի, որ լիարժեք ուժվեք սիրելի կանեք։ Անկախ ամենից հարգելիս, սակայն ուզում եմ եւս մեկ անգամ հորդորել ինքնուրույն չգնել անտիբիոտիկներ հարգելի պացիենտներ, դրանք բավականին բարդ լաբիրինթոս են անտիբիոտիկի ընդունման կուլտուրան, եւ իսկապես դա պետք է միայն բժշկի ուղեկցությամբ արվի, եւ ընդհանրապես մի փորձեք ինքնաբուժությամբ զբաղվել, պետք է բուժել գրագետ եւ ճիշտ։ Շնորհակալություն։ Տեսնում եմ, շնորհակալություն։ Ինքնաբուժությամբ զբաղվելը խիստ վտանգավոր է։ Խիստ խորհուրդ է տրվում հետևել մեր հաղորդումներին եւ լսել մեր բժիշկների խորհուրդներին։ Եղեք առողջ։ Կհանդիպենք։